Պետությունը պետք է մեր հայրը լինի, եկեղեցին մայրը, բացի այն, որ մենք մայրեր ունենք, հավատքը դա հզորագույն զենք է եւ զրահ է ժողովրդի համար։ Խլել այդ զենքը եւ զրահը նշանակում է թուլացնել ժողովրդին, նշանակում է զինաթափել նրան։ Ահա ինչու ես շատ բացասական եմ վերաբերվում Փաշինյանի այդ գործողություններին եւ Նոյի խմած, լակած, վերընկած Նոյի օրինակը հիշեցի հենց այդ պատճառով։ Եթե դու տեսնում ես քո ծնողների ամոթը, խայտառակությունը, դու պետք է լինես Խամ, այդ աստվածաշնչյան, որ փոխանակ ծածկես նրան եւ պաշտպանես նրա թուլությունը, բերես եւ ողջ աշխարհի առջեւ ցույց տաս, որովհետեւ ամենաուշադիր լսողները հիմա Փաշինյանի այդ հայտարարությունների ոչ թե հայերն են, գիտեք, այլ օտար երկրացիները, եւ մենք գիտենք, որ երկրներում։ Եւ մենք գիտենք, որ իրենք այդ ամենը շատ ուշադիր լսում են, ուսումնասիրում են, ականջի օղ են անում եւ օգտագործելու են մեր դեմ։